Դու ես մեղավոր Սար, դու ես մեղավոր, ես չեմ կարող առանց քեզ, ես առանց քեզ կդառնամ էլի ու նույն դիկան, փողոցում, մենակ, ես ոչ մեկի պետ չեմ, ընտանիք չունեմ, դու չկաս, եթե ես երեխա ունենայի, դու ինձ հետ կմնայիր, ես գիտեմ, հիմա ես ոչ մեկի պետք չեմ, քեզ էլ, ես չեմ ուզում ապրել, Չէ, ես չեմ կարող սեզ բանանել, չեմ անի, Սաշը ինձ մենակ չի թողնի, այս ամեն ինչը սխալը, ես կխնդրեմ, որ ինքը ինձ մոտ գա, կլսի ինձ ու կգա մոտս, ես գիտեմ, որ ինքը կգա իմ մոտ։ Հալո Լուս Ոնց ես Չգիտեմ Լուս խոստացել ես ինձ Սիսաշ հասկացի ես չեմ կարող անա առանց քեզ Ընդհանրապես մի վարկյան ես չեմ պատկերացնում կյանք առանց քեզ Ախր ոնց չես հասկանում Լուս խնդրում եմ Սաշ խնդրում եմ Ուղղակի ուզում ես որ հեռախոսս անջատում եմ ու Մի գնա Ես քեզ խնդրում եմ մի գնա գոնե հանուն ինձ մի գնա Ես արդեն ներս եմ մտնում Ներեք, ձեր հեռախոսը կտակ, որ զանգեմ։ Իյոր։ Խնդրում եմ, էլի։ Մամա, մի վարկյան։ Կարելի է։ Վարկյան։ Մերսի շատ։ Բաժանորդի հեռախոսն անջատված է կամ գտնվում հեռախոսի դուրս։ Ուր է Սար Ոնց էր համար աստվածի
Ալո, Լուսինե, ո՞վ ա, ես եմ, Լիկանա, Լիկա, դու ինչ ես ինձ զանգում, ուզում եմ Սաշին տեսնեմ, ուզում ես գնա տես, գնա ոստիկանություն, ինչ ես ինձ զանգել, Սաշը ոստիկանությունում ա, խափում ես, լսի, քեզ թվում ա, ես էլ բանու գործ չունեմ, հա, ոստիկանությունում ա, գնա տես ու ինձ հանգիստ թող, էլ ինձ չզանգես, չէ, խնդրում եմ, ինձ ճիշտ ասա, խնդրում եմ, ես քեզ ճիշտ եմ ասում, գնա ոստիկանություն, ես չեմ կարող ապրել առանց Սաշի, ես լրիվ մենակ եմ, ես ոչ ոք չունեմ, կներես, բայց ես հիմա ընդհանրապես ինձ չի հետաքրքրում ու ոչ էլ քո ժամանակ ունեմ, չզանգես էլ ինձ, կնդրում եմ, մի անջատի հեռախոս, Լուսինե, Լիկա, ինձ հանգիստ թող, իսկ դու չգիտես Սաշին քանի տարի կտան, չգիտես, գիտեմ, 10, 20, 30, 50 կամ ավելի շատ, էլ չզանգես տեղ, ես առանց քեզ ինչ եմ անելու, Աստվածին, ես չեմ կարող առանց քեզ ապրեմ, Աստվածին, մի գնա, խնդրում եմ, Աստվածին, մի գնա, Սաշ, մի գնա, խնդրում եմ, ինչ կամ բայլա, խնդրեմ, մի գնա, մի, Աստվածին, ես չեմ կարող առանց քեզ ապրեմ, Աննա, հետ արի, Աննա, նորմալ է ամեն ինչ, Աննա, Աշոտին չես տեսել, դուրսն էր Վալերի հետ, բա ինչ էին անում, ինչ իմանամ, լավ, ես երևի գնամ, Սար մի քիչ շուտ եմ եկել, ուղղակի չի ուզում Լուսինեին տեսնեի, դեն շուտ եկա, ինչ-որ բան ա եղել Աննան, օրինակ ինչ, ես ու Կարոն խոսում էինք, հա ու շատ պատահական ինքն էլ էր շուտ եկել, չէ, ինչեր ես խոսում, ձեր ես առնում, ինչ պիտի դեր առնեմ, Աննա, ուղղակի նեղված էի կարոն տեսա ու ինձ գրկեց, ընդհանրապես ընկերական, նարե ես դուր ես արդարանում, ես չեմ արդարանում, Աննա, իսկ ինչ ես բացատրում, թե ինչ ա եղել, ես քեզ հարցեր չեմ տալիս, ամեն ինչ նորմալ է, ու ինչ ես դու արդարանում, ես չեմ հասկանում, ընց տրամադրությունը տպորդ մինոր կխոսենք։